battle. What was that? Yeah, it's high steady. Yes, you know. Regele mim och pesneris u hazorneris. U imužek neznen, u ima zornene. Վերել եմ, որ սահում բարժան եմ իմ խաղալիքներին։ Այս սապերին հետի ես, սահում դիր սավում տանում եմ։ Իմ համար սրպավայրա, իմ տուննը, իմ երեխեքի տուննը, ես ստեղում ապրում եմ։